Մարտի 24-ին ոստիկանության Երևանաձորի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Գլաձոր գյուղի բնակիչներից մեկը հայտնեց, որ իր առևտրի սրահից գողություն է կատարվել։ Տղամարդը վաղ առավոտյան բացել էր խանութն ու տեսել, որ դրա մարկղից 95,000 դրամ են հափշտակել։ Դեպքի արդի ոստիկանության Երևանաձորի բաժնի հետաքննության բաժանմունքում քրեական գործ հարուցվեց։ Սկսվեցին օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումներ դեպքի հանգամանքները եւ հանցագործությունը կատարած անձի ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Երևանաձորի քրեական հետախույզները հանցագործությունը բացահայտեցին հետքերով, դեպքից ընդամենը մի քանի ժամ անց հայտնաբերելով կասկածյալին։ Նախկինում գողության մեղադրանքով դատապարտված Աշոտ Հունանյանը հայտնաբերվեց մայրաքաղաքի Արշակունյաց պողոտայում։ Երևանաձորի բնակիչ 23-ամյա Հունանյանը իր ավապահներին հայտնել է, որ գողությունն ինքն է կատարել, փողն էլ ծախսել է խաղադրույքներ կատարելով։ Վերման ենթարկվածն ու քրեական գործը ոստիկանությունից փոխանցվել են տարածքային նախաքննական մարմնին, դեպքի հանգամանքները պարզվում են։